Հայաստանը։ Օրը ցերեկով 30 տարեկան տղայի տանեն, մի գրիչի հարվածով, կեղծ ցուցմունքներով գրեն անհայտ կորած, ինձ անհայտ չի կորել։ Պարոն դատախազ, պարոն ոստիկանապետ, պարոն նախագահ, պարոն վարչապետ, արտասեք ձեր խեղճը, դուք էլ հայր եք, դուք էլ մարդ եք, ձեր խեղճը դրածեք բարձի տակ քնած, ձեր մայր չունեք, դուք հայտնեք իմ փոխարեն, ովքեր որ ծածկում են, ովքեր որ փակում են, ովքեր փողով առել են, հայտնեն իմ կարգավիճակում, այդքանը կասեմ, իմ տերս Աստվածն է, իմ երեխան որբ է, որբի տերը Աստվածն է։ Աստծո տուն եք մտնում, ինչ խղճով եք մտնում։ Գնում եք ինչ ասում, որ կեղծել եք 30 տարեկան տղային, կոծկում ծածկում եք, գրել եք անհայտ կորած, անհայտ կորած չի։ Ձեր մի գրիչը հարվածով իմ տղաս դառավ անհայտ կորած։ Ես հիմա պահանջում եմ նախագահին։ 5 տարի է պահանջում եմ։ Ինչի եք լռում, պարոն նախագահ։ Ինչի համար եք լռում։ Ինչ անեք, այդ ձեզ օգնենք, հետո էլի հոշակից։ Գիտեք ինչ դեղ սրսկեք, մը սրսկեք, մեռնեմ, ստեղ պրծնեմ ես երկրից, ես ամեն ինչից։